Չեմ ուզեցել ուրախանալ քաղաքացիական պայմանագիրը, որ մենք մտորում ենք կամ մտածում ենք կամ եւ այլն։ Միանգամից հարցը փակել եմ։ Եվ դա նաեւ առավելություն է։ Իսկ Մարտուն Գրիգորյանին այդ 5 օր սպասելը դա բոլորս էլ պետք է հասկանանք եւ ընդունենք, որ եղել են բարդություններ, բարդ որոշում կայացնելու, այնպես որ ոչ մի նեղացվածություն կամ մեղադրանք չեմ ընդունում, որ դա մեղադրանք է եղել։ Խնդիր չեմ տեսնում։ Իսկ հնարավոր էր ընտրությունը այլ տեխնատոյի վրա կանգնել, հաշվի առնելով, որ ինչպես ասում են Վարդան Ղուկասյանը, խոցելի է, քրեական գործեր կան եւ ԿՊ-ն հարցերը կարող է այլ կերպ լուծել։ Գիտեք ինչ կա, քաղաքականությունն ունի իր կանոնները։ Առավելագույն ձայն ստացած ուժին, եթե չես սատարում, ինքն էլ չի սատարելու, ավելի քիչ ձայն հավաքող ուժի օգտին չի քվեարկելու եւ գալու ենք մի բանի, որ վիժեցնելու ենք համախմբում ընդդիմադիր դաշտում, որը անցանկալի է։ Բայց քաղաքականությունը բանակցությունների արվեստ է, ամեն ինչ բանակցություններից է կախված։ Բայց ոչ ժողովրդի քվեի հաշվին առևտուր անելու, կուլիսային բազարների մեջ մտնելու, պաշտոնակրվի վերածելու, պաշտոնների բաժանման վերածելու, դրա ես համաձայն չեմ, որ այդտեղ բանակցություններ են պետք։ Պետք է հստակ դիրքորոշում, որպեսզի քվե տվողը հասկանա, ինչի համար է քվե տվեց ես։ Բայց քարոզարշավը լրիվ այլ ուղղությամբ էր գնում, այսինքն ըստ էության ասվում էր, որ պետք է նախկին վարքերից մաքրվի, այնտեղ Մարտուն Գրիգորյանը Վարդան Ղուկասյանի դեմ էր քարոզարշավանը մի շրջան, դրանից հետո այդ քվեն նույն ընտրողի տալ Վարդան Ղուկասյանն այստեղ հակասություն չէր։ Ի վերջո նպատակը մեկն է եղել ամբողջ ընդդիմադիր դաշտի։ Առաջի օրվանից բոլորը հայտարարել են, որ չենք միանալու քաղաքացիական պայմանագրերին։ Հիմա դա թողնենք, այդ գլխավոր հարցը թողնենք, անցնենք մնացած հարցերին, պետք է հարգել Գյումրեցու քվեն։ Պարոն Սիմոնյան, դուք կողմից հնչող հայտարարությունները բարձր դառնում, որ օրերի հարց է Վարդան Ղուկասյանի ազատության մեջ մնալը։ Այդ դեպքում ընդդիմությունը ունի այսպես պլան B, ինչ են անում։ Ես նորից եմ ասում, քաղաքացիական պայմանագիրը անկանխատեսելի է, իշխող վարչախումբը անկանխատեսելի է, մինչև չտեսնեմ գործողություն, չեմ կարող հետագա քայլի մասով ինչ-որ հայտարարություն անել։ Կներեք, մենք մեր աշխատանքն ենք անում։ Չեմ ուզում ենթադրել, ես գետնի վրա ապրող մարդ եմ, ես ռեալ մարդ եմ եւ տեսնելուց հետո նոր կարող եմ արձագանքել որևիցե քայլի, որևիցե ասածի։ Իսկ Մարտուն Գրիգորյանի հայտարարությունից հետո վարչապետի խոսնակ, այդ հարց եմ տալիս, ասաց, որ դուք շտապել եք, դուք Ռուբեն Մխիթարյանը եւ այդպիսով իրեն նաեւ անհարմար վիճակում եք դրել։ Դուք այս մասով ինչ կարող եք ասել, ինչու դեռ լույսը չբացված հայտարարեցիք Վարդան Ղուկասյանին աջակցելու մասին։ Նարեկ շատ համարն եք։ ասեք, Կին լրագրողին չտվեցիք այդ առավելությունը։ Եթե կարող եք հարցին բովանդակային ասեմ, ես նոր պատասխանել եմ, դուք ներկա չէիք։ Մարտուն Գրիգորյանի հայտարարությունը դա իմ հանդեպ ոչ մի վատ բան չէր նշանակում։ Շտաբողականություն չենք ունեցել, բացարձակ, որովհետև խոսքի տեր կանգնելը 1 ժամ առաջ թե 10 օր հետո կապ չունի։ Եվ մեր նպատակը եղել է քաղաքացիական պայմանագրին իշխանազրկելը։ Եվ առաջի օրվանից հայտարարել ենք, որ ընդդիմադիր յուրաքանչյուր կուսակցության կամ դաշինքի առավելագույն ձայներ ստացածի օգտին քվեարկելը մեր համար պատվի հարց է, որպեսզի չթողենք քաղաքացիական պայմանագիրը ցույց տա, որ ինքը առավելություններ ունի նաև Գյումրի քաղաքում։ Հիմա ինչ պատասխանատվություն եք ԱՔՊ-ին զրկել։ Բեսպրիձելը ես չեմ հասկանում ձեր Ինչ ասածը։ պատասխանատվություն եք Վարդան Ղուկասյանի իշխանության տարիները Գյումրիում չեք ապրել։ Տեսեք, երբ որ դուք խոսում եք այդ բեսպրիձելից, պետք է ամեն ինչից խոսենք, վիժեցնենք համախմբում ընդդիմադիր դաշտի եւ քաղաքացիական պայմանագիրը ծափ տալով դեմքի հրճվանքով ցույց տա, որ այդքան երկրին վնաս հասցնելուց հետո ինքը նորից ունի լեգիտիմություն։ Որպեսզի դրան չհասնենք, չպետք է ավելորդ բարեր բարակապակցություններ օգտագործենք եւ փորձենք համախմբան միջոցով թողել ոչ բեսպրիձել քաղաքում, ոչ չարաշահումներ, մենակ լծվենք քաղաքի
զարգացման ծրագրերով։ Հիմա Վարչապետի խոսնակ Նազարի Բաղդասարյանը գրառում էր արել, որ Գյումրեցու եւ Գյումրի համար ամբողջ պատասխանատվությունը հիմա դուք եք կրում ու հանկարծ Գյումրեցու գլխից մի մաս չպակասի, կիսում եք այդ պատասխանատվություն, թե չէ, ու ինչ չափով եք արդեն պատասխանատու լինելու որոշումների համար։ Որևիցե մեկի ասածով չէ, որ մենք կիսելու ենք պատասխանատվություն կամ ոչ։ Ես նորից ասեմ, հայտարարություն եմ արել, մամլոասուլիս եմ հրավիրել եւ ասել եմ, որ մենք պատասխանատու ենք բացառապես մեր քայլերի համար, բայց Գյումրեցու տված քվեին տեր կանգնելով նաև պատասխանատվություն պետք է ստանձնի յուրաքանչյուր ուժ, կապ չունի անցած թե չանցած, կապ չունի ինքը արվեստագետ է, ինքը գործարար է, պետք է պատասխանատվություն կրի քաղաքի յուրաքանչյուր անկյունի համար։ Եթե այդպեսի մոտեցումով մենք չմոտենանք հարցին, ուրեմն մեր Գյումրին ոչ կառուցվի, ոչ կունենանք զարգացած Գյումրի, ոչ էլ կունենանք լավ հարաբերություններ։ Շնորհակալություն բոլորիդ։ Այսինքն դուք ասացիք, որ Ժորժան մի վարքյան նպատակներ ԿՊ-ն, որպեսզի Գյումրին ԿՊ-ական քաղաքապետ չունենա, բայց խնդրում դեմքով դեպի տեսախցիկները, որ կարողանան ֆիքսել։ Ընդդիմադիր դաշտում էլ ասում են, եթե օրինակ այդ հաղթանակը չպիտի տեղափոխվի համապետական բնույթ, ինչ տարբերություն հիմա օրինակ Սարիկ Մինասյանն էր, թե Վարդան Ղուկասյանը, ավելի լավ կառավարեր Սարիկ Մինասյանը։ Ո՞վ է ասում։ Ընդդիմադիր դաշտում Ես չեմ լսել։ Ասում են, եթե պիտի փողոց Սարիկ Մինասյան, այսինքն ենթադրություն ենք անում, Սարիկ Մինասյանն ավելի լավ է կառավարելու քան մյուսը, հա։ Չէ, ասում են, եթե այս ամբողջացում եք Գյումրին ԿՊ-ական քաղաքապետ չունենալու։ Չեմ ուզում որովհետեւ ժամանակ չկա էլ արդեն ստորագրել։ Ո՞վ է պատասխանում հարցերին։ Իհարկե ոչ, Ես առավել եւս տեսեք։ Չէ, ընդրովի եք ասում, եթե հիմա եթե բոլոր լրագրողները պատասխանեն, չեն կարողանալ։ Այսինքն դուք պատասխանատու եք միայն ձեր քայլի համար, որ քվեարկում եք Նաև Գյումրիի համար, բայց չեք կիսում իր նաև Գյումրիի համար դուք կարող եք պատասխան տալ իմ փոխարեն, բայց դուք կարող եք պատասխան տալ երկրի համար։ Դե եթե ես ինչ-որ հարցում երաշխավորեմ, բնականաբար ձեր պատասխանատուն եմ դառնում։ Երաշխավորել Հիմա որ քվեարկում եք, երաշխավորում եք։ Տեսեք, նորից եմ ասում, եթե մտանք այդ դաշտ, համախմբումը վիժեցնելու ենք, քաղաքացիական պայմանագիրը վերընտրվելու է եւ իմ եւ ձեր նման մարդկանց, հայրենասեր մարդկանց վրա ծիծաղելու է։ Թույլ տանք թե թույլ չտանք։ Հարցուղում եմ ձեզ, թույլ տանք թե թույլ չտանք։ Ես պատասխանեցի ձեզ արդեն։ 17000 Գյումրեցու քվեի հետ հաշվի չնստեցիք, 17000-ից ավելի մարդ։ Ես վստահ չեմ, որ 17000-ից ավելի մարդ բնական ճանապարհով ընտրել է, քանզի քաղաքում լուրեր են տարածվել, որ եղել են կրկնակրյալություններ, եղել են լցոնումներ, եղել են ես չգիտեմ։ Ինչի՞ չվիճարկեցիք ներողություն, ես ասում եմ լուրերի, ըստ լուրերի, քաղաքացիների տված լուրերի, ինչպես որ միշտ դուք եք մեջբերում, քաղաքացիներն ասում են, նաև մեր մարդկանց են քաղաքացիները ասել, որ մեր բնակարանի վրա 4 հոգի մարդ եղել գրանցված ավել, բայց մենք չենք ճանաչել, կամ հարևանը, քանի որ նորից եմ ասում, քաղաքացիներից եկել այդ մեսիջը, ուրեմն մենք կարող ենք նաև կասկած ունենալ։ Եթե բոլորը իրենց խոսքի տերը կանգնեն, ուրեմն ընդդիմությունը կարգավորություն։ Իսկ ԿՊ-ն չի եկել կարծես թե բոյկոտել են, իրենց խնդիրն է, իրենց խնդիրը։ Մենք չենք